Կնհայտ է, որ Գյումրին իր Ալեքսանդրապոլը իր ժամանակին եղել է։ Գյումրի քաղաքապետ Սամվել Բալասանյանն ասում է, որ վարչապետի Գյումրի կատարած շրջայցից ու ուղիղ եթեր հեռարձակելուց հետո Գյումրի այցելող տուրիստների հոսք է նկատվում։ Անցած Կիրակի վարչապետ Նիկոլ Փաշինյանը տուրիստական շրջայց կատարելով Գյումրիի պատմական միջուկում ուղիղ եթերում ցույց տվեց, թե պատմական ինչ ժառանգություն ունի Գյումրին, միևնույն ժամանակ բոլորին հրավիրելով անպայման այցելել Գյումրի ու սեփական աչքերով տեսնել այդ ամենը։ Մենք էլ չանայինք եկել ուտելու, հրավիրում ենք ձեզ։ Եթերը լայքած յուրաքանչյուր քաղաքացի անպայման կայցելի Գյումրի։ Տուրիստների քանակն է ավելացել, օրինակ այսօր ես հյուրեր ունեմ, շատ մեծ Ֆրանսիայից հյուրեր են գալիս, այսինքն բոլորի ցանկությունն է, որ կան փողոցները տեսնեն։ Իրականում այսօր այսպիսին է, որ այսօր շատ շնորհակալ ենք վարչապետից նման ներկայացման համար, որևէ մեկը Գյումրի քաղաքը դեռ այսպես չէր ներգրավել, մանրամասնորեն, մանավանդ որ այսօր մենք գիտենք, որ քաղաքը գնում է դեպի տուրիստական քաղաք դառնալու այդ հանգրվանին, որը ակնհայտ, ես նոր եկա, մի քանի հատ արդեն ավտոբուս հրապարակում կանգնած էր, այսինքն ծան նույնպես մենք նկատում ենք, ուղղակի սովորական սեանսեր աչքով նկատել է, թե ինչքան տուրիստները ավելացել են Գյումրի քաղաքում։ Գյումրի պատմական միջուկի վերականգնման ծրագրերը շարունակվելու են, հաջորդիվ ընդգրկվելու է Սլաբոդկա թաղամասը։ Առանձնապես Սլաբոդկա թաղամասում շատ մեծ աշխատանք չկա անելու, ոնց որ այս հատվածն էր, բայց այնտեղ մենք լուսավորության խնդիր ունենք, փողոցների հետ կապված վերականգնման որոշ խնդիրներ ունենք, որտեղ այնտեղ հիմնականում անրաքարերով է։ Հետաքրքրությունը Գյումրիի պատմական միջուկի նկատմամբ մեծացել է, հատկապես հյուրատնային բիզնեսն է սկսում զարգանալ։ Օրինակ հիմա այս փողոցով, որ Ռուստավելի փողոցով որ բարձրանա, մի երկու հատ հյուրատուն կա։ Մենք մի հատ այս փողոցը, Տաշտենցի փողոցը մենք ասֆալտապատեցինք, այնտեղ հյուրատուն կա, շատ գեղեցիկ։ Մենք չգիտենք է 10-րդ դպրոցի հենց հետևի մասը։ Հենց ունեցանք հյուսիս հարավ ճանապարհ, մենք կունենանք շատ մեծ ներքին տուրիզմ, շատ մեծ, որտեղ անհրաժեշտ կլինեն հյուրատներ, հյուրանոցներ, ռեստորաններ, կաֆեներ եւ լավ միջավայր։ Գյումրիի պատմական միջուկը ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկ ընդգրկելու նախաձեռնությամբ հանդես եկավ նախագահ Արմեն Սարգսյանը։ Օգոստոսի 25-ին, երբ Գյումրին կնշի քաղաքի օրը, ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատվիրակության այց է սպասվում։ Եվ հիմա այս պատվիրակությունը գալիս, նույնիսկ չգիտենք, թե քանի հոգով են գալու։ Մեր քաղաքը տեսնելուց հետո հաստատ գիտեմ, որ մենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի քաղաքների մեջ ենք մտնելու, որտեղ իրոք ունենք շատ գեղեցիկ քաղաք, որը հիմա նոր ենք նկատում բոլորս։ Օգոստոսի 25-ին Գյումրին կնշի քաղաքի օրը, սովորաբար այն նշվում է սեպտեմբերի վերջին Կիրակի օրը, սակայն այս տարի ավանդույթը խախտվեց։ Մեկ ամիս շուտ է անցկացվում, քանի որ սեպտեմբերի 21-ի անկախության օրվա գլխավոր միջոցառումները Գյումրիում է անցկացվելու։ Գյումրի ավագանին օրը հաստատել է նաև հատկացվող գումարը 8 միլիոն դրամ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գյումրիում անցած Կիրակի կազմակերպած տուրիստական արշավի ժամանակ հայտարարեց, որ մասնակցելու է քաղաքի օրվա տոնակատարության։ Այդ օրը Հարավկովկասյան երկաթուղու հետ պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ լրացուցիչ չվերջներ կլինեն, հայտարարեց Գյումրիի քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Երկու անգամ գալիս է գնացքը առավոտ ժամը 11-ին, մեկ գնացքը, եւ հետո դրանից հետո է գալիս նաեւ մեկ ժամ հետո, եւ երկրորդ գնացքի հետ գնալուց արդեն մեկ գնացքի հետ պայմանավորվել ենք, որ ով որ ցանկություն ունի հյուրերից մնալ և այստեղ ուրեմն մասնակցել մեր նույնիսկ հրավառությանը, որը երևի 23:00-ին, դրանից հետո 11:30 գնացքը շարժվելու է նորից Երևան։ Սեպտեմբերի 21-ին Գյումրիում անցկացվելու են նաև անկախության օրվա գլխավոր միջոցառումները։ Այդ օրը Գյումրին 15-ից 20,000 հյուր է ունենալու։